Արդյոք Հարությունյան, մշտապես բնակվում եմ Երևանում, ներկայումս դասավանդում եմ Կառավարման ակադեմիայում։ Երևանում։ Վանս Գերմանոյան, մշտապես ապրում եմ Երևանում, աշխատարուհի եմ, աջակցում եմ նախնական։ Մշտապես բնակվում եմ Երևանում։ Այո։ Եվ երաշխավորությունից ինքնական հրաժարականություն
բուլվարը քրեական բարձրացում արդի որոշում պետության դիտանկարները իսկ մյուս բուլվարները ծառայողները երաշխավորում են վերադարձնելու մասին։ Երաշխավորումները նախաձեռնեցին դաշնային պետության քրեական բարձրացումը 3.86% նախատեսված երաշխավորի պատասխանատվության մասին։ Հարգելի կողմեր, դիտողություններ հայտարարություններով բացառապես ճշտության եւ բարոյության հետ։ Արտանապուսուն ընթերցուել բարձրաձայն երաշխավորումների ինչպես հանդատարության ասացումով ստիտողություններ օրինակը արձանագրության կցվում է գործինյութերին, մեկական օրինակ հանձնվում է դիմողներին։ Դատարանի կողմից կատարվել են
որոնք են նախատեսված դատավարական գործողությունը կապված երաշխավորողների հետ։ Հարգելի պարոններ, ձեր ներկայությունը անհրաժեշտություն այլևս չկա։ Սաֆարյան, պահպանեք լրությունը։ Այժմ դատարան անցնում է դատավարության մասնակիցներին և որոշումները լսելու։ Խնդրեմ պաշտպանության կողմ ներկայացնել։